Ողջույն սիրելիներս, ինչպես խոստացել եմ, այսօրվա unboxing-ը մի քիչ տարբեր է լինելու։ Այսօրվա unboxing-ը արդեն գնված, իմ կողմից արդեն իմացված ապրանքների unboxing է, որտեղ որ ես մոտավորապես գիտեմ ինչ կա, այսինքն մոտավորապես չէ, հստակ գիտեմ ինչ կա, բայց հիմա արդեն մոռացել եմ, որտեղ վերջերս եմ գնել ու այդպես էլ թողել եմ տոպրակով, որ unboxing, ճակերտավոր unboxing անեմ, ինչի համար, որովհետև ինձ շատ են գրում ու ասում, այ կնայես Sephora-ում այսինչ կոսմետիկան ինչ արժի, Druni-ում այսինչ կոսմետիկան ինչ արժի, նորմալում այն մյուսը խնամքի պարագան ինչ արժի, դրանք բնականաբար ցանցեր են, որտեղ որ բավականին հետաքրքիր կոսմետիկա է վաճառվում, մեծ ցանցեր են Իսպանիայում եւ այդ ցանցերում սովորաբար կոսմետիկան առնվազն 2-ից 3 անգամ ավելի էժան է լինում, քան Հայաստանում եւ ես այս անգամ գնումներ եմ կատարել իմ շատ սիրելի Druni-ից, Druni-ն իմ տանը շատ մոտ է, ես ապրում եմ Վալենսիայի կենտրոնում, իսկ Druni-ն Վալենսիայի կենտրոնում բավականին հետաքրքիր մեծ մասնաճյուղեր ունի եւ այստեղ եւ այնտեղ մոտիկ տեղ է շատ եւ բնականաբար չեմ կարողանում անցնել անտարբեր Druni-ի կողքով, մեկ-մեկ այսպես գրավում է ու մտնում եմ Druni ու գնում եմ այն ինչ որ ինձ համար շատ անհրաժեշտ է բնականաբար ու այս անգամ Druni-ից ես բավական հետաքրքիր կոսմետիկա եմ ձեռք բերել, որն ուզում եմ ձեզ հետ կիսվել եւ ամենակարևորը գները ձեզ հետ կիսվել, այսպես ամենաառաջին բանը, սա ես շատ լավ հիշում եմ, որ գնել եմ, սա, այսպես ասեմ, նայեք, աչքի մատիտ է, երևի հաստատ աչքի մատիտ է, չէ, հա, eyeliner, աչքի մատիտ է, որը որ չեմ բացել, որովհետև այնտեղ դրված էր 1 եվրոյանոց ապրանքների շարքում եւ որոնք որ չի կարելի բացել, միայն պետք է գնես եւ հետո կարող ես բացել։ Չգիտեմ, ամեն դեպքում ինձ ասացին չի կարելի բացել, բայց քանի որ 1 եվրո էր, դա ինձ չհուզեց։ Բավականին հետաքրքիր սև մատիտ է, չեմ փորձել։ Շատ լավն է։ Ու փակվում էլ է։ Սա ես գնել եմ, հաստատ հիշում եմ 1 եվրո, որովհետև վերցրեցի 1 եվրոների փաթեթից, բավականին լավն է։ Չգիտեմ ինչ որտեղ է պատրաստված, հիմա կարող եմ կարդալ եւ ասել, Չինաստանում, չինական է եւ ոչ մի ավելորդ տարօրինակ բան չկա այստեղ, ոչինչ չկա, հուսով եմ մեջ այլ, չէ, չկա։ Так, հաջորդը, որ ես գնել եմ, սա է Ռումյանա, որը որ ես ամեն անգամ գնում եմ, ամեն անգամ հիասթափվում եմ, որովհետեւ չգիտես ինչի, այստեղ ամեն դեպքում Հայաստանում ունեի մեկը, որ շատ հավանում էի, բայց չբերեցի ինձ հետ ու այդպես ես հիմա այստեղ փնտրտուքների մեջ եմ Ռումյանա ունենալու, սա եւս գնել եմ 1 եվրո։ Իմիջայլոց այստեղ կա, երբ որ իրենք նոր ապրանք են ստանում, այդպիսի մի իրենք սովորույթ ունեն, այն ինչը որ իրենց մոտ օրինակ սեզոնից ավել, 1 սեզոնից ավել մնացել է, դա շատ արագ անցնում է զեղչի տակ ու սրանք իրականում սկզբում 1 եվրո չեն եղել, պարզապես ես մոտեցել եմ 1 եվրոյանոց տուփերին, սա միանշանակ 4-5 եվրոյանոց է եղել, բայց չեմ կարողանում բացել, վերջ բացեցի, բավականին լավն է, ինձ թվում է, հիմա սա էլ տեսնեմ որտեղ է պատրաստված, Չինաստանում, չգիտեմ ինչ որ մի բան ես կգտնեմ, որ Չինաստանում է պատրաստված, բայց ամեն դեպքում, սա եւս ես անգամ չգիտեի, որ սա գնել եմ, մոռացել էի սրա մասին, սա այսպես ասած դիմափոշի է, ոչ խիտ, հիմա կբացեմ, powder, 1.5 եվրո եմ սա գնել, չգիտես ինչի բանանի է, մեջ է այսպիսի մի բան կա, որը շատ լավն է, սա եթե չեմ սխալվում, պետք է որ դեմքի կոսմետիկան ավելի լավ ֆիքսելու համար լինի, ես ամեն դեպքում ես այդ մտքով եմ առել, վատը չի, շատ լավն է, ինձ դուր եկավ, այսա ես շատ բավական երկար ժամանակ տրամադրված էի սա գնելու համար ու փնտրում էի եւ վերջապես գտա Essence-ի խիտ
տանալնին խիտ դեմքի քսուկ։ Ես չեմ հիշում տանալնի բառը հայերեն։ Շատ լավն է, իսկապես շատ լավն է, ինչ շատ է դուր գալիս, ես ձեզ եվս մեկ մի վարկյան ասեմ, foundation, եկեք ես ձեզ ասեմ foundation, որովհետև ես չգիտեմ հայերեն տանալնին ոնց են ասում, ինչքան էլ որ ծիծաղելի է, որքան էլ որ դուք ուզում եք կոմենտեք եւ կոմենտներում գտնեք գրեք այ անխելք անգետ աղջիկ սենց են ասում, այդ սենցը գրեք կոմենտներում, թող ես էլ իմանամ։ Սա չեմ հիշում ինչքան էր, հիշեցի, սա 5 եվրո էր, կամ 49 եվրո, կամ 5 եվրո, բայց մոտավորապես այդ գնի էր։ Սա 1 եվրո եմ գնել եւ սա ինչ է, որ կարողանամ բացել, կասեմ, սա եւս 1 եվրո է։ Սա նայեք, այստեղ այս հատվածները քսելու համար է, ամեն դեպքում այստեղ տոն ավելացնելու համար է ամեն դեպքում, որը որ ես շատ հավանում եմ ու բավականին լավն է, ես գիտեմ սա ինչ ես ճանաչում եմ այս բրենդը ես ճանաչում եմ եւ հիմա կասեմ թե սա որտեղից է գիտեք մոտավորապես այսպես ասեմ գրված է որ Չինաստանում է բայց սա շվեդական է գրված է որ արտադրողը շվեդական ընկերություն է բայց էլի Չինաստանում է պատրաստված հետաքրքիր է սա որ երկրի արտադրանք է եւ սա UK-ի է, ես չգիտեմ ինչ որ մի արտադրանք, արդեն որ Չինաստանում չի արտադրում, սա UK-ի բրենդերից է եւ սա էլ է Շվեդիայի բրենդերից, արտադրողը Շվեդիայում է, այսինքն այս բրենդը շվեդական է համարվում, սա UK-ի է, սա եւս շվեդական է, նույն բրենդն են իրենք, Glam of Sweden, ասեք չի կարդացել, բայց ամեն դեպքում իրենք բոլորը արտադրված են Չինաստանում եւ դա ոչ ոք չի կարող ժխտել, անգամ երևի էսենսն է արտադրվում Չինաստանում, ոչ էսենսը արտադրվում է Իտալիայում, made in Italy, սխտի էստեղ չանցավ, սա չանցավ, այսպես Իմիջ այլոց մի շատ հետաքրքիր բան եմ ֆիքսել այստեղ, որի ազդեցության տակ ես եւս շատ արագ ընկա, որովհետեւ այդպես շատ հարմար է։ Այստեղ աղջիկների 90%-ը, ի տարբերություն Հայաստանում աղջիկների 90%-ի եղունգները ոչինչ չեն անում։ Այսինքն ոչ մաքսիմում դուք կհանդիպեք մանիկյուր, բայց չեք հանդիպի օրինակ շելակ, գելակ եւ այլն։ Ինչի համար, որովհետեւ եթե չկա այն իրադարձությունը, որի համար դա պետք է անեն, երևի իրադարձություններին մաքսիմում մանիկյուրով են գնում, չեն իրենք այդպես շատ շելակ եւ գելակ անում, ամեն դեպքում ես եմ այդպես նկատել, մեծ մասը այդպիսին է, ընդհանրապես այստեղ շատ սիրում են էկո գեղեցկությունը, էկո բյութի ասվածը եւ բնականաբար շելակն ու գելակը ընդհանրապես էկո բյութի հետ ոչ մի կապ չունեն, հիմա կասեն գելակ չի շելակա, շելակ չի գելակա, ոչինչ, ինչ որ այա կոմենտներում գրեք թե ես որտեղ եմ սխալվում, ես եք սովորեմ ձեր կոմենտներից, okay, պայմանավորվեցինք։ Ամեն դեպքում ես էլ ենք այդ ազդեցության տակ, որովհետև ամսեկան մոտապես 30 եվրո ծախսելը էլի կարող ես ծախսել այդ գեղեցկության համար, բայց մի տեսակ չհասկացա ինչի համար է, որովհետև ավելի լավ է, որ այդ նույն էկվիվալենտին, օրինակ ես ինձ համար գնեմ կոսմետիկա կամ այն ինչ որ ինձ անհրաժեշտ է, քան օրինակի համար եղունգներս, օրինակ գելակ կամ շելականը, որը որ ես իմիջելուց Հայաստանում անում էի ամեն 15 օրը մեկ։ Ինչևէ, սա Պիեր Կարդին է, Մոնջոլի վերնիս, սա միանշանակ պետք է որ ֆրանսիական լինի, այո, ես գիտեի որ նա ֆրանսիական է իր գրվածքից եւ անգամ պատրաստված է made in Թուրքիայում։
Սա մի քիչ կարդալ չի գնի, բայց ինչևէ։ Ֆրանսիական բրենդ է, որը արտադրված է Թուրքիայում, չգիտեմ երևա թե չի երևա, շատ մանր է գրված, բայց ինչևէ, հաշվի առնենք, որ այն Փարիզի արտադրանք է, ոչ թե Թուրքիայի, եւ արտադրամասն է միայն Թուրքիայում գտնվում եւ շարժվենք առաջ։ Լավ, սա ինչ է, սա եւս է գլոսերը ես շատ սիրում եմ, տեսնեմ այսպես կարող եմ բացել, բարձվեց։ Այս գլոսերը շատ սիրում եմ, այս գլոսերը տեսնեմ որտեղի արտադրանք է, մի հարցրեք սա ինչ արժեր, սա կամ 2 կամ 3 եվրո էր, սա եւս արտադրված է Չինաստանում, բայց սա իսպանական բրենդ է։ Սա արտադրված է Չինաստանում, բայց իսպանական բրենդ է եւ Բարսելոնայի արտադրանք է սա եւ կոչվում է Magic Studio Volume Lip Gloss Extreme Shine։ Այսքանը կար սրա մասին այստեղ, մնացածը չգիտեմ, չեմ ճանաչում անգամ այս ինչ բրենդ է, այստեղ ինչ որ ինֆորմացիա կա, կարևոր ինֆորմացիա չի։ Եվ սա ինձ համար շատ անհրաժեշտ բան, իմ փոքր քույրիկի ականջը կանչի, որ միշտ ասում եմ, Անի, շատ կարևոր է այս աչքի տակի սպիտակ սևերը ծածկելը, աչքի տակի փոսիկները ծածկելը եւ այլն, եւ ես նրա ազդեցության տակ ընկնելով ամեն անգամ գնում եմ ես սպիտակացնողից, որը չեմ կարողանում բացել, ճիշտն ասած, վերջ բացեցի, այսպես կետիկներ անելու համար, բավականին իմիջիայլոց բաց գույնի մեջ են։ Հիմա սա տեսնենք որտեղ է արտադրված, Աստվածիմ շատ մանր է գրված, որը որ ես չեմ կարողանում կարդալ։ Սա եւս Glam of Schweden։ Ես անգամ չեմ նկատել, այս գլամից ես արդեն քանի հատ ապրանք եմ գնել, բավականին հետաքրքիր պրոդուկտներ են, ինձ շատ դուր են գալիս, այնպես որ խորհուրդ կտամ, սա բնականաբար Չինաստանում է արտադրված եւ դուք եւս կարող եք փորձել, չգիտեմ որքանով գա այդտեղ Հայաստան կարող եք պատվիրել թե չէ, բայց ամեն դեպքում կօգտագործեմ եւ կարծիքս էլ կարող եմ ձեզ ասել, դուք էլ կոմենտներում գրեք, արդյոք սրանք կան Հայաստանում թե չէ, որտեղ գուցե ես ընդհանրապես բրենդամոլ չեմ եւ բրենդերին ուշադրություն չեմ դարձնում, հետեւաբար ես չգիտեմ որքանով կան դրանք Հայաստանում, թե չկան Հայաստանում, որտեղ շատ հավանական է սրանցից ունեցել եմ Հայաստանում եւ տեղյակ չեմ։ Սա երևի մի 2 եվրո էլի նույն գնիներ, ընդհանուր մի հարցրեք գինը, եթե չեմ սխալվում, այս առևտրին 10 քանի եվրո եմ տվել, 10, հիմա կասեմ ինչքան եմ տվել այս առևտրին, ես այս առևտրին տվել եմ 14 եվրո, պլյուս 2.4 եվրո, 2.44 եվրո տվել եմ հարկերին, 16 եվրո է, հա, դուրս գալիս, ինչևէ, այ մոտավորապես այսքան արժեր այս բոլոր պրոդուկտները, որը գնել էի Դրունիից, բայց բացի Դրունիից գնելուց ես նույն ժամանակահատվածում նաև գնել եմ իմ համար շատ կարևոր եւ շատ սիրելի մի արտադրանք, որն է ես երևի հայերեն շատ բառեր չգիտեմ, սա ես սովորեմ իրեն ասել շիպցի, բայց չգիտեմ ինչ են ասում այս կլորացնող, կարճ ասած, հիմա բացեմ, դուք էլ անունը գրեք, լավ, որպեսզի ես տարբեր ռուսերեն, չինարեն եւ տարբեր բաներ չասեմ եւ դուք էլ չասեք, Անի ջան, սխալ ես ասում ամեն ինչի անունները, դրա համար սրա անունը գրեք։ Իսկ ես կարող եմ գուցե կարդալ, թե ինչև, բնականաբար ոչ մի անուն էլ չի գրած, ոչ մի անուն գրած չի, մի հարցրեք բրենդը ինձանից, որովհետև ես ձեզ ասեցի բրենդամոլ չեմ եւ չգիտես ինչ բրենդ է, ուզում եք ինքներդ էլ կարդացեք, ես չգիտեմ սա լավ բրենդ է թե ոչ, բայց ինձ համար բավական է, որ իրենք ես քանի որ գիտեմ, որ սրանք երկարաժամկետ չեն աշխատում եւ շատ կարեւոր է, որ այս ամեն ինչը օգտագործես մազերը չվնասելով եւ շատ ուշադիր լինես մազերը չվառելուն, քան օրինակի համար բրենդին, ես նրանցից չեմ, ով 500,000 կտա Dyson կառնի, հետևաբար, այո, ես գնում ամեն ինչ, որ ինձ հարմար է այս պայծրությամբ եւ
գիտեմ, որ ես կարող եմ այն արդյունավետ օգտագործել, այսպես երկու մազերի համար նախատեսված բրոշներ ունի, որոնք շատ կարևոր են եւ ամենակարևոր բանը անին, ով որ իր մատիկներն ու թաթիկները անընդհատ պարում է ձեռնոց, որպեսզի մատիկներդ եւ թաթիկներդ չպարես, երբ որ մազերդ ալիք ես ուզում անել, մազերդ ուզում ես գանգրացնել։ Have a nice day, ինչպես ասում են, ես էլ եմ ձեզ ասում have a nice day։ Դե ինչ, անցած հոլովակի տակ ու շատ-շատերը գրում են ինձ ասում են, չեն ասում adios, որովհետև adios-ը վերջնական հաջողն է, այլ ասում են hasta luego, այնպես որ ես ձեզ ասում եմ hasta luego, կհանդիպենք հաջորդ հոլովակը արդեն չգիտեմ ինչի մասին է լինելու, որովհետև unboxing-ները այս պահի դրությամբ վերջացան, ես ինչ գնել էի ամբողջապես ձեզ հետ unboxing արեցի, դե ինչ, այսպես, ես ձեզ բնականաբար ասում եմ հաջողություն, բաժանորդագրվեք իմ ալիքին, կոմենտներ գրեք, օգնեք, որպեսզի ես բացեմ իմ մոնետիզացիան, ինչը որ ինձ համար շատ կարևոր է եւ այդպես դուք ինձ շատ օգնած կլինեք։ Ես ձեզ ասում եմ ցտեսություն եւ մաղթում եմ լավ օր։ Առայժմ